Մարտկենտրոն Արմավիրում եւ մարզի մյուս քաղաքային ու գյուղական համայնքներում ուսումնական հաստատություններում մարզի տարածքում տեղակայված զորամասերում հանդիսավորությամբ նշվել է հայոց բանակի կազմավորման 25-րդ տարեդարձը։ Տոնական օրը Մարտկենտրոն Արմավիրում սկսվեց մարզային եւ քաղաքային իշխանությունների հոգեվոր թեմի, հանրակրթական դպրոցների, առողջապահական հաստատությունների, հասարակական եւ այլ կառույցների աշխատակիցների կողմից Արցախյան հերոսամարտում զոհվածների հիշատակը հավերժացնող ուշարձանին ծաղիկներ խոնարելով։ Այնուհետև Արմավիրի մշակույթի տանը տեղի ունեցավ հայոց բանակի կազմավորման 25-րդ տարեդարձին նվիրված տոնական միջոցառում, որի սկիզբը ազդարարվեց պետական օր ներքով եւ հայոց երագույնի ներզբերման հանդիսավոր արարողությամբ։ Ներս բերել Հայաստանի Հանրապետության պետական դրոշը։ Եկեք մեկ ռոպելությամբ հարգենք նաև մեր սուրբ նահատակների հիշատակը։ Օրվա արդիվ տերունական աղոտ քնչեցրեց եւ օրնության ու բարեմաղթանքի խոսքեր հղեց Արմավիրի թեմի առաջնորդ Տեր Սիոն եպիսկոպոս Ադամյանը։ Հարգելի ներկաներ, խնդրենք, որպեսզի բոլորս ոտքի կանգնենք, միասնաբար աղոթենք այսօրվա այս հաղթական միջոցառման սկիզբը հայտարարելու համար։ Օրհնյալ Տեր մեր Իսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, եկեսե արքայություն քո, Եղիցին կամ քո, որպես հերկինս եւ երկրի, ըսած մեր համապազոր, ուր մեզ այսօր, եւ թող մեզ պարտիս մեր, որպես եւ մենք տողունք մերոց պարտապանած, եւ մի տանիրս մեզ ի փորձություն, այլը փրկիազ մեզի չարե, զի քոյ արքայություն եւ զորություն եւ պար Դավիթյանս ամեն, ըս գործս զերած մերոց ուղի արայ մեզ Տեր, եւ ըս գործս զերած մերոց հաջողիա մեզ ամեն։ Շնորհակալություն։ 1992 թվականի հունվարի 28-ին սկիզբը դրվեց, ծնունդը դրվեց հայոց բանակին, նորօրյա հայոց բանակին, բայց մենք գիտենք, որ մեր ժողովուրդը միշտ էլ եղել է կրվող ժողովուրդ, պաշտպանելու իր հայրենիքը, իր հավատքը եւ իր ընտանիքը, ինչպես խորհրդանացին ասել է հայոց պատմության մեջ, մենք փոքր ածու ենք, բայց մենք ունենք մեծագործ գործեր կատարած։ Այո, մենք փոքր ենք որպես ազգություն, որպես ժողովուրդ, բայց մեր գործերը մեր ազգության քանակից ավելի հզոր են եւ ավելի մեծ։ Եվ այսօր մենք հպարտորեն եւ ուրախությամբ ենք տոնում հայոց բանակի հոբելանական 25-ամյակը։ Յուրաքանչյուր հայ ապրելու Հայաստան, թե Սփյուռք, թե աշխարի որևէ անկյունում այսօր հպարտության զգացմունքով է ապրում, որտեղ այսօր ունի անկախ Հայաստանը եւ այդ անկախ Հայաստանի գրավական պահողը հայոց բանակը։ Եվ իզուր չէ, որ մեր նորարյա պատմության մեջ առաջին պայմանագիրը եկեղեցին կնքեց բանակի հետ միասին, որպեսի հայոց բանակում ծառային հոգեվորական մեջ, որ այսօր է շարունակում է,
եւ հարատեւությունը այս պայմանագրի գաղված է մեր հայրենիքի զորությանը։ Եվ այսօր է, եւ մշտապես առաջի օրվանից մինչեւ այսօր մեր գեղեցականը, մեր հոգեվորականը, մեր գեղեցին կանգնած է իր ժողովրդի կողքին եւ իր բանակի կողքին, ինչպես Ղևոնդ երեցի ժամանակ, ինչպես Գարեգին Հովսեփյանի, Սրվաստյանի, ինչպես նաեւ այսօրվա պարգև արքեպիսկոպոս Մարտիրոսյանի եւ մեր մոր մյուս բոլոր հոգեվորականի, որ ապրիլյան դեպքերի ժամանակ ոչ միայն կանգնած էին մեր հոգևոր զինվորի կողքին, այլ նաեւ զենքը ձեռքին պատրաստ էին պաշտպանելու մեր հայրենիաց սահմանները։ Մենք այսօր հպարտությամբ ենք տոնում, որտեղ իրավունք ունենք հպարտանելու մեր բանակով, մեր ժողովրդով, եւ ամենակարևորն է, որ ապրիլյան այդ դեպքերի ժամանակ մեր ժողովրդը միաշունչ, միախորուրդ, միաբանվեց, կանգնեց թշնամու դիմաց։ Դա է գրավականը մեր զորության եւ մեր հաղթանակի։ Եվ մեր կոչն է ոչ միայն վտանգի ժամանակ, այլ մշտապես լինենք միախորուրդ, լինենք միասնակա, որպեսզի մեզ բանաստեղծ է Աստծուն, եթե բրուսկ ես ում կազմես, հինգ մատներդ համախմբում ես, որպեսզի բրուսկ լինի ավելի պատակահարմար եւ ավելի հուշկու։ Մշտապես պետք է, որ մենք լինենք համախում, մշտապես լինենք համաշունչ, միախորուրդ, որպեսզի կարողանանք մեր բոլոր խնդիրները լուծել Աստծո օրհնությամբ եւ Աստծո կարողությամբ, որտեղ Աստված մեզ հետ է, որպես ժողովուրդ, աստվածընտրյա, որպես ժողովուրդ, որ միշտ պայքարել է իր հայրենիքի, իր հավատքի համար։ Եթե մենք ասում ենք, որ առաջին ընդունեցին քրիստոնեությունը, նաեւ 451 թվականին ավարերի ճակատամարտը, որ շուտով պետք է մենք տորախմբենք, նաեւ հավատքի պատերազմ էր, վասն հայրենիաց եւ վասն հավատքի։ Եվ մեր ժողովրդը թագավորով, իշխաններով, զինվորականներով, ժողովրդով պատասխանեց Պարսից արքային ասելով, որ քրիստոնեությունը մեզ համար սովորական հագուստ չէ, որ առնենք եւ փոխենք։ Քրիստոնեությունը մեր մաշկի գույնն է, մեր հոգին է, մեր էությունն է։ Հետևաբար նաեւ անկախությունը, հայրենիքի գաղափարը, պետականությունը մեր հոգին է, մեր սիրտն է, որ մենք պաշտպանում ենք ամբողջական ուժով եւ նվիրումով։ Եվ այն հաղթության գրավականը մեր բանակն է, որ 25 տարեկան է պատարի, բայց հզոր եւ ամենակարևոր հաղթանակած, հաղթած բանակ է։ Մեր զինվորը, մենք մինչեւ ապրիլյան դեպքերը ասում ենք, որ մեր բանակը դեռ փորձված չէ, փորձություն ունեցանք Ղարաբաղյան ճակատամարտերի ժամանակ։ Այսօր բանակը չուներ փորձություն, եւ մենք կասկածում էինք թյուրը հավատորեն, բայց ապրիլյան դեպքերը ցույց տվեցին, որ մեր պատարիները պատրաստ են իրենց կյանքի, իրենց գարուն կյանքի, իրենց պատանի, իրենց մատաղ կյանքը նվիրելու հայրենիքի ազատության համար, եւ արեցին դա։ Եվ վստահ եմ ես, կգա մի օր, եւ շուտով կլինի այդ արշալույսը, եւ այդ քաջերին մենք դասենք սրբերի դասերը, որտեղ նրանք արժանի են դրանց։ Մենք մեր պատմության մեջ ենք արդում, որ մարդ գիտակցաբար գնում է մարտի եւ գիտակցաբար իր կյանքն է տալիս։ Մեր պատանները այդ արեցին ապրիլյան ճակատամարտի ժամանակ։ Իրենց կյանքը տվեցին մեզ համար, մեզ բոլորիս համար։ Փառք եւ պատիվ մեր նահատակների, նրանց հոգիների խաղաղություն, նրանց ոսկորների հանգստություն, նրանց ծնողների սուրբ հոգու մխիթարություն, եւ մեզ բոլորիս սպառազինություն, նրանց ոգին, նրանց թափած այլան, որպեսզի մենք պաշտպան կանգնենք, շարունակենք մեր հայրենիքի պաշտպանությունը։ Ի սրտեի, խորը սրտեի հպարտությամբ եւ սիրով շնորհավորում եմ հայոց բանակի 25-ամյակը եւ մաղթում եմ, որպեսզի միշտ հզոր, ամուր եւ հաղթական լինի մեր ժողովուրդը եւ մեր բանակը։ Սեր, շնորհ, տիարը մեր Հիսուսի Քրիստոսի, Եղիցի ձեզ եւ ամենիսյանս, ամեն։ Շնորհավոր տոնեք Հայաստան։ Հանդիսավոր լիստը նվիրված Հայոց ազգային բանակի 25-ամյակին հայտարարվում է բացված եւ խոսք կտրվում է Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզպետ պարոն Աշոտ Ղահրամանյանին, մատ, ով մշտապես կանգնած է բանակի եւ բանակաշինության կողքին, միշտ հպարտանում է իր հերոս տղաներով եւ միշտ կիսում է վիշտը որդեգորույս ծնողներին։ Հայոց բանակի
25-ամյակի կապակցությամբ այս հրաշալի տոնի հարգարժան մասնակիցներ, զինվորներ, տիկնակ և պարոնայք։ Օրվա մեծագույն իմաստությամբ շնորհավորում եմ բոլորիս, կիսում եմ այս պահի ամենավսեմ հպարտությունը, որ ամեն մեկի սրտի ջերմությունն է օծված արժևորելով հայոց բանակի ծնունդն ու մարտական ոգին։ Բազում են մեր ազգային տոնացույցի հիշարժան օրերը, որոնցից յուրաքանչյուրը մեր երկրի համընդհանուր պատմության մեջ իր նշանակալից խորհուրդն ու խորհրդանիշն ունի։ Սակայն առանձնահատուկ է այս մեկը, բացառիկ է նրա տոնականությունը, որը մեր ժողովրդի ու պետության ամենաթանկ նվիրումի պտուղն է։ Այն հիացմունքի ու վեհության կամքի, համառության և սխրանքի հավաքական պատմություն է, խարսխված ընդամենը 25 տարվա մարտական, կառուցողական ու պաշտպանական լայնածավալ գործունեությամբ։ Անհամեմատելի է հայոց բանակի այսօրվա ձեռքբերումները, նրա զինվածության աստիճանը, լինելով մեր երկրի գոյության, նրա այսօրվա ու ապագայի, նաև մեր ամենօրյա խաղաղության և անվտանգության երաշխավորը։ Բանակը սրբությամբ է կատարում իր պարտքը։ Պատմությունը դաժանորեն է ապացուցում, որ իրենց կամքից անկախ մարտահրավերի ժամանակ այն ժողովուրդներն են դիմակայում ու շարունակում ապրել, ովքեր միասնական են փորձության ժամին և հայրենի հողին պին կանգնած կարողանում են պատվով դուրս գալ ցանկացած իրավիճակից։ Մեր երկրապաներն ու նորածնունդ բանակը դա ապացուցեցին դեռևս անցյալ դարի վերջին հանուն Արցախի մղված պատմական ազատագրմանը։ Ճակատագրի ու փորձության այդ ճանապարհը, որ արդեն 25 տարվա ընթացքում փառավոր էջերով է զարդարել մեր բանակը, անշրջելի է իր ազգանվեր նպատակներով։ Մենք միաժամանակ գիտենք, որ ազգային արժանապատվության համար Մաքարոմի ճանապարհը ոչ միայն դժվար է, այլ բացառիկ թանկ գին ունի։ Հազար ու ափսոս այն քաջերին, ովքեր զոհվեցին Արցախի մեր ազատագրման, նաև նրանց, ովքեր ապրիլյան քաղաքական պատերազմում քաջապար կրկնեցին իրենց հայրերի սխրանքը, իրենց գարուն կյանքը չխնայեցին հանուն հայոց աշխարհի։ Խնդրում եմ հոդենք այս մեկ րոպե լրությամբ հարգենք բոլոր զոհվածների հիշատակը։ Մեր երկրի խաղաղության խիզախ պաշտպաններին ժողովրդի կողմից է տրված հավատի ազնիվ խղճի և միշտ հզոր լինելու պատվախնդրությունն ու պատասխանատվությունը։ Իսկ այդ ամենի գրավականը մեր երկրի ու պետության, նրա ղեկավարի, հանրապետության զինված ուժերի գլխավոր հրամանատար Սերժ Սարգսյանի միջազգային ասպարեզում վարած հավասարակշիռ քաղաքականությունն է։ Դրանով իսկ բարձրացել է մեր պետության հեղինակությունը, ավելի է ամրացվել նպատակային դաշինքները, երկրի կենսագործնեության բազմաբնույթ երաշխիքները և աննախադեպ հզորացել է մեր բանակի ժամանակակից զինվածությունը։ Եվ այս ձեռքբերումների, հաղթական նվաճումների և առաջիկա կարևոր խնդիրների իրականացման սպասելիքներով կրկին անգամ շնորհավորենք մեր ազգային բանակի 25-րդ հոբելյանական տարեդարձը, բանակի հանդեպ սրբորեն պահպանենք մեր ժողովրդի փայփայանքը, սերն ու հավատը, մեր բոլորի հաջողությունների ոսկե բանալիից կարևոր նրա ձեռքբերումն է։ Ուրեմն թող ամուր հաղթական լինի ազգապաշտպան այդ հզոր բազուկը, կեցը մեր ժողովուրդը, ինքնիշխան մեր պետությունը և հաղթանակներ կերտող նրա երթվալ զավակը, հայոց բանակը։ Շնորհավորում եմ բոլորիս։ Հայրենիքի պաշտպանության գործում ունեցած ավանդի և հայոց բանակի կազմավորման 25-ամյակի կապակցությամբ Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզպետի պատվոգրով պարգևատրվում են փոխգնդապետ Վահան Ռուբիկի Թադևոսյանը, մայոր Արսեն Վարդազարի Աբգարյանը, կապիտան Մհեր Դավիթի Մովսիսյանը, ազատամարտիկ Սեյան Սերյոժայի Արևշատյանը, ազատամարտիկ Ռադիկ Դմիտրի Միրզոյանը,
ազատամարտիկ Արայիկ Բենիկի Վերանյանը։ Կապիտան Դավիթ Արտուշի Հոնյանը։ Կապիտան Մհեր Դավիթի Մովսիսյանը։ Հողկնդապետ Վարդան Ալբերտի Խազարյանը։ Բարեկամներ, Հայոց բանակի կազմավորման 25-ամյակի կապակցությամբ Հայաստանի Հանրապետության Արմավիրի Մարզպետի կողմից, Կոմիտեի կողմից դրամական պարգևներով պարգևատրվում է Լուսինե Յուրիկի Ալեքսանյանը, Կապիտան Կարեն Յուրի Հովանիսյանը, Կապիտան Պետրոս Մամվելի Բաղդասարյանը, Եղասպար Շահարշ Խաչիկի Դրիկոյանը, Մայոր Սահակ Պետրոս Իսահակյանը, Հողկնդապետ Արմենակ Սովետսկի Աբկարյանը, Հողկնդապետ Գագիկ Սաշիկի Խնկոյանը, Ազատամարտիկ Էդվարդ Միասնիկի Մխիթարյանը, Ազատամարտիկ Արտակ Արտուշի Երվանդյանը, Մայոր Ռուբիկ Յուրի Գևորգյանը, Կրկին անգամ շնորհավոր մեր բոլորի տոնը և ապրենք խաղաղության մեջ։ Հայոց աշխարհ, Հայոց երկիր, Հայոց հող, լայն աշխարհում քո գրկի մեջ ապրեմ թող, դու ժայռակուռ մի ամրոց ես հնաբանդ, աշտարակներդ Արագած ու Արարատ, թող ես լինեմ աշտարակի տաղավնին, շուքըդ մնա ինձ ապավեն հովանին, ուր էլ թրչեմ, ինչ աշխար էլ թապարեմ, նորից ետ գամ, քո տանիքում ծվարեմ, ութը մեռնեմ, քո գրկի մեջ մեռնեմ թող, Հայոց աշխար, Հայոց երկիր, Հայոց հող։ Սիրելի ներկաներ, խոսքը տրվում է զոհված զինծառայողի Արարատ Խանոյանի մայրիկին, տիկին Աննային։ Ճիշտ էր այսօր դիշտամեց իմ սրտունից, շնորհավորելու եմ մեր բանակի 25-ամյակի արդյունքին, շնորհավորում եմ բոլոր սպաների ժամանատարներին, ես ամանում կանգնած 18 տարեկան մեր զինվորներին։ Այո, կրվել են մեր տղաները, նահատակվել են այսօր նաև իմ որդին, բռունցքով կրվելով թշնամուտ է, հպարտ եմ, որ ունեմ նման որդի և հպարտ եմ, որ այսօր շնորհավորում եմ մեր բանակի տոնի արդիվ։ Չգիտեմ, սահմանում կանգնած բոլոր զինվորներն այսօր մեր բոլոր ամեն մի ծնողի որդիներն են, իմ մյուսների։ Ուղղակի չեմ ուզում այսօր այս տոնը փչացնել, հուզվել, ուզում եմ շնորհավորել մեր զինվորներին, հիշել միշտ նրանց փառքը և նրանց անունները։ Շնորհակալ եմ այսօրվա մեր կազմակերպիչներին, որ կազմակերպել են այս մի փոքրիկ միջոցառումը։ Ուզում եմ ասել, որ չգիտեմ, ուրմունքս մեծ է, բայց
շնորհավորում եմ բանակին։ Այո, բռնցքով կրվել թշնամուտ եմ, դա դժվար է։ Կներեք, ես չեմ կարող երկար խոսել։ Բարձրունքը մերն է, տղերքը չկան, տղերքն ավելի բարձրում մնացին, դիպան աստղերին, աստղերը հանգան ու մրմուրքը զվեց մեր ցանկաց հացին, շահեցիր երկիր, թե կորցրեցիր, բարձրունքը մերն է, տղերքը չկան, բարձրացրու գլուխը զինվոր, բաց հարահոգնած կոպերդ, քո սխրանքն անմահ է, քո անունը մեր սրտերում։ Սիրով եմ հրավիրում Արաք համայնքի Զորիկ Ավետիսյանի անվան միջնակարգ դպրոցի տնօրենուհի Կարինե Բարսեղյանին։ Մեր ժողովրդի պարծանք հայոց բանակը մեր նոր պատմության վճռական պահին հայրենասեր սրտով և քաջակորով ոգով մեծ հաղթանակներ նվաճեց հանուն Հայաստանում և Արցախում մեր ժողովրդի ազատ և խաղաղ կյանքի։ Այսօր էլ հայոց բանակի մշտարդուն ծառայությամբ ապահով են մեր երկրի սահմանները։ Բանակ, զինվոր, այս բառերից յուրաքանչյուրն ասելիս անբացատրելի ու հետաքրքիր զգացում եմ ունենում։ Դա հպարտության զգացումն է, որի մեջ միախառնված են թախիցն ու կարոտը։ Յուրաքանչյուրը սպասում է իր զինվորին, աղոթում ամեն օր, ձեռքերը վեր պարզում ու խնդրում Աստծուց, որ իր որդուն տուն բերի, գրկի նրան ու լցվի հպարտությամբ։ Չտխրեք հայոց մայրեր, գալու է ձեր զինվորը, ամուր փարվելու է ձեզ և լցնելու է ձեր հոգին հպարտությամբ, դիմացեք ու հպարտացեք, որ զինվորի մայրեք։ Եկեք բոլորս միասին աղոթենք մեր քաջարի հայ զինվորների համար, ովքեր թողնելով տունը, ծնողին սիրած աղջկան, ծառայում են հայրենիքին, ծառայում են կյանքի գնով, ծառայում են արյան գնով, ովքեր սրտի թրթիրով են լուսացնում աղոթքը շուրթերին, զենքը ուսերին։ Թող ամփորձանք ծառայեն մեր զավակները, թող հավատքն ու մեր աղոթքները պահապան լինեն մեր տղաներին։ Հայ զինվորներ, դուք բոլորդ հերոսներ եք, հայրենիքի սահմանը պաշտպանող, թշնամուն տուն չթողնող հերոսներ։ Տոնը շնորհավոր հայոց բանակ, տոնը շնորհավոր հայ զինվոր, թող բազուկդ միշտ ամուր լինի, կամքդ անկոտրելի։ Ծիածանը յոթ գույն ունի, նվիրում եմ ես աշխարին, միայն ոչ ոք աչք չդնի Հայաստանից երագույնին։ Ծիածանը ձերը լինի, ձերը լինեն աստղ ու լուսին, միայն ոչ ոք աչք չդնի Հայաստանի արշալույսին։ Ու մի օր ես ճամփա կելնեմ երագույնը բռնած ձեռքիս, որ մասիսի գլխին կապեմ երագույնը Հայաստանիս։ Դուրս տանել Հայաստանի Հանրապետության պետական դրոշը։ Միջոցառում ամփոփվեց տոնական համերգով։ Արևն արդեն մոտեցել էր մայրամուտին,
հիշում ենք, որ դեռ պատերազմ է գրում Հրամատի մեջ մի պատանի զինվոր Կարոտով նամակ էր գրում Նա հիշում է տունը հայրենի Ձվարած հայոց լեռներով յուրաքանչյուր արուզավակ արդեն զինվոր է եւ այսօր էլ մեր փոքրիկ մեր սիրելի գորը Գոր Սարգսյանը Արմավիր քաղաքի Թիվեց միջնակայք դպրոցի սան սիրով ուզում է ձեզ ներկայացնել իր հոգու երգը զինվորիկն եմ ես փոքրիկ Oh, my God.
աչտավ, մեր սահմանը կհսկենք մենք ձախ աչտավ, որ խաղաղ ապրիմ մեր ազգը ձախ աչտավ, մեր սահմանը կհսկենք մենք ձախ աչտավ, որ խաղաղ ապրիմ մեր ազգը ձախ աչտավ. Շնորհակալություն։ Հայոց բանակն այն դարավոր երազանքն էր, որ ուներ հայ ժողովուրդը իր ապրած ողջ տարերի ու տարիների ընթացքում, այն սուրբ երազը, որը շատ շատերը այդպես էլ չտեսան, իսկ մենք ձեզ հետ բախտ ունենք արդեն 25 տարի վայելելու ազգային մեծագույն այդ ձեռքբերումը, այն երազը դարձնել իրական։ Երազ իմ երկիր, ձեզ համար սիրով կատարում է Երևանի պետական կոնսերվատորիայի ուսանող Արման Արաքելյանը։ Երասիմ երկիր հայրենի, հոգսերը շատ հույսը տմեց, քարքարոտ երկիր, ես մի որն եմ կողի, ես մի ծիլն եմ քորդի, ես մի թերտ եմ կոցախտի, հայրենի կատարումով հանդես կգա Արմավիրի արվեստի պետական քոլեջի բարի համույթը Պարոսույց Գոհար Բարեղամյան։ Դիմավորենք նրանց ազգագրական պար։
Մեր տոնական համերգին սիրովի մասնակցությունն է բերել նաև Արմավիրի արվեստի պետական քոլեջի ուսանող Վարդան Աբրահամյանը, դասատու Սամվել Խաչատրյան, Շերամ, Վոլոր, Մոլոր։
շող իմ նոր Հայաստան, ես որդիաբար հպարտ եմ քեզնով, 25-ամյա քո կուրբանակով, քո երագույնի բանձալի շողով, հպարտ եմ, որ ողջ աշխարհը թողած ծնվել եմ այստեղ ու որդին եմ քո։ Չքնավ իմ երկիր հայրենի, այս չքնավ գեղեցիկ երգը կատարում են քույր և եղբայր, Աննա և Արման Ռակելյանները, դիմավորենք նրանց։ Հակած նրպագեր, նոր մի շում սրպազան գրկել է կեզ, նոր շկեր թե կանգներ, բնության այս գրկում, կաղաքներ ու դյուղեր հնադարյան։ Ռազմական բար կներկայացնի Տիգրան մեծ ռազմամարզական վարժարանի բարի խումբը, Պարոսույց Տիգրան Մկրտչյան, Ռոստան Բազի, Քաջած Խաղ։ Thank you.
սիրելի ներկաներ, հայոց փառաբան ծվանակի 25-ամյակին նվիրված տոնական միջոցառումը հայտարարվում է փակված։